Մեր հոգին, որ նոր-նոր է աշնանում մատերիալիստական երկարատև շրջանի խորքնից, իր մեջ կրում է անվստահության, անիմաստության և նպատակազուրկության հուսահատության սաղմը։ Դեռ լրիվ չի անցել մատերիալիստական հայեցողությունների ողջ մղձավանջը, ոչ տիեզերքի կյանքից սարքել էր չար ու աննպատակ մի խաղ։ Աշնացող հոգին դեռևս այդ մղձավանջի ուժեղ տպավորության տակ է։ Միայն նվաղուն մի լույս, միայնակ փոքրիկ կետ վառվռում է սև հսկայական շրջանի մեջ։ Մեր հոգու մեջ ճեղքված կա, նա հնչում է, երբ հաջողվում է դիպչել նրան, ասես գետնի խորքից պեղված թանկարժեք, բայց ճաքած մի սափոր։ Ճալան միշտ հնչեցնում է իր հոգու ձայնը և իր կտավների օգնությամբ մեզ է պատմում իր հոգու հեքիաթը։ Գարցյունը այսօր մի քիչ անբացատրելի է, բայց շատ իր հոգու ընդքան մեծ հանգստություն կա, հաջողի խաղ է։ Մեծ խաղ, ոնց էր, այն բանով կարող եմ ասել, որ ինչ բան է, եթե երեխայի ձեռքից խաղալիք է վերցնել, ինչ զգացողություն կունենա, այդպես ես չեմ պատկերացնել, եթե չնկարեմ, չեմ ասում, որ շատ խաղալիք է, բայց մեծ հոգևոր հանգստություն է տալիս ու նկարչության միջոցով փորձում եմ շատ ավելի իրերին նաև ոչ թե արդակին տեսից, այլ բանը մեջը մտնեմ ավելի, այդ ներսից տեսնել իրերին, ու փորձում եմ ինչքան որ հնարավորություն կա, ինչքան կարող եմ։ Շատ դժվար արձ է, բայց թե միշտ հնուց էլ իշկան եգել է 21-րդ տարում էլ, նորից նույն արվեստագետ է մի գարիքը դիմնեն այդ հոգևորն առաջնորդնելու առակինություն մի համեջ։ Դժբախտաբար շատ բան կարող եմ ասել, ու մեկ շատ է, շողի է տարում, կորցնելով այդ հոգևորը մենակ Եգուզ նգարիշներից մեզ ես չեմ բացարենձել, որ խոսկերին ես բրնվում ենք, հա վաճարեցիր կամ չվաճարեցիր, մի քիչ
այդ կարող է խանգարի մեր գործին։ Մի հոգևոր առաջնորդ, որ ինչքան որ կարող ենք, ես հիմա ես ասենք դասավանդում եմ, ասենք շատ կարևոր է, որ Գյումրիում բացվեց ակադեմիան, որովհետև առանց այն էս ստովոբոյից հետո այս ժողովուրդը ու մեկը կողքերը նայում էր, մենակ խանութներ, շուկաներ ու խոսակցությունը մենակ այդ փոքր բիզնեսի դուր առնելու կռիվ է։ Գոնե այս ակադեմիան միտեղ հանգստանում ես, միտեղ այնքան ես հանգստանում, որովհետև այդ սերունդին, որ ես ու քեզանից հետո ենք գալու, փորձում ենք տալ այդ հոգևորի արժեքը, որ ավելի կարևոր է մեզ համարում, քան այդ նյութական արժեքը, դիք այդ բնական է, ինձ թվում է դարերով բոլոր թե արվեստագետները, թե ինտելիգենցիան հասկացել են դրա իմաստը։ Վերջովերջո մեր ազգը եթե կա ու գոյատևում է, որ շատ հարցեր ունենք, սա մեր այդ հոգևոր արժեքներն ենք ներկայացնում, չէ՞, աշխարհին, ոչ թե որևիցե մի խանութ կմես բիզնեսի արած էդ է, ու ես շատ կուզեն այդ, որ կարողանային, հասկանային, պահեին, ոչ թե պահեին, այն փորձեն շատ ավելի օգնել ու առաջնորդել այդ ստեղծագործող մարդը։ Հանգարությունը, եթե անկեղծ եմ ասում, իմ մեջ միշտ ես մի պես պրնգումներ ունենում եմ, որ ինձանից ոնց ես տալիս եմ ու սպառվում եմ գալու նկարելով, բայց շատ դեպքեր էլ է, օրինակ ես անցյալ տարի հրաժարվեցի ինչ-որ դասավանդելուց, հոգնել էի ու փորձի ասի ինչ-որ տեղ դաս չտամ, մենակ տվեմ ստեղծագործելու, բայց ինչ-որ մի պակաս բան կա, երևի իմ մոտ արդեն ոսկորացել է, ինչ է, չգիտեմ ոնց բացադրեմ, էլի ցանկություն եղավ անպայման տալու երեխեքին ու իրանցից ես վերցնում եմ, այդ բնական է, իրանց այդ ավելի մաքրությունը, ազատությունը, այսինքն կա մի ինչ-որ թեթևություն, որը շատ կարևոր բան է արվեստին, ես այդ երեխեքից վերցնում եմ։ Մատերիալիստական գայթակղության ժամանակաշրջանից հետո, երբ հոգին, կարծես, ենթարկվել էր այդ գայթակղությանը, նա այժմ թոթափում է այն իր վրայից, ինչպես մի չար փորձություն ու կրկին հառնում պայքարի ու տառապանքների մեջ նշպացած։ Ավելի կոպիտ զգացմունքները, ինչպես վախը, ուրախությունը, տխրությունը, որոնք նույնիսկ այդ փորձության միջոցին կարող էին հանդես գալ որպես արվեստի բովանդակություն, այժմ քիչ են հրապուրում արվեստագետին։ Նա ջանում է արտասնել առավել նուրբ, դեռևս անանուն զգացմունքներ։ Ճալա արվեստագետը ապրում է բարդ, համեմատաբար մեղմ կյանքով, և իրենից բխող ստեղծագործությունը ընկալունակ դիտորդի մեջ առաջացնում է մեր բարերով անարտահայտելի հույսեր, քանզի գեղեցիկ է այն, ինչ բխում է ներքին հոգեկան անհրաժեշտությունից, գեղեցիկ է այն, ինչ գեղեցիկ է ներքուս։ Ես մեր քաղաքի համար ոչ թե իմնը կոնկրետ աբստրակցիա, ընդհանրապես արվեստին մի քիչ ուշադրություն քիչ են դարձնում, մի տեղ է մնացել մենակ այդ ակադեմիան, որտեղ մի քիչ կարելի հավաքվել, խոսել, զրուցել, այլ չկան այդ ստեղծագործումների նաև, իսկ ասած աբստրակցիայի միշտ իմ մոտ էլ վիճելի բաներ կա, բայց մենք ունենք արդեն ջահել երիտասարդ ուսանողներ, որոնք գնում են դեպի, ձգտում են այդ աուստրալիայի, ուղղակի այստեղ խնդիրն է, որ դասավանդում ես, իրան ինքը ոչ թե տեսնի մենակ արդակին աուստրալիայի, այլ կարողանա ինչ-որ որոշակի չափ, ասենք բագաժ ունենալով հանդերձ հասնի դրան, հասկանա, որ վերջապես արդեն գնում է մաքրմանի, վերջո աուստրալիան շատ հարցերում, շատ տեղում է, ընտարացում է, մեծ ընտարացում է։
իրականի, որ երբ ինչ-որտեղ աբստրակցիան բան չէ, վերացական չէ, իրականի մեծ ընդհանրացում է, ասում է սեր, շատ ուրիշ էներգիա կա այդ բառի մեջ, այդ վիճակներն ես ուզում հասնել, շատ ռեալ ու մեծ ընդհանրացում կա. Իսկ Երևանում փարկ ասով, ինչ որ շարժեր կա, հիմա անձան գալերիա կա, որը այդ ուղղվածությամբ է կոնկրետ աշխատում, մենակ աբստրակցիոնիստների համար է ցուցադրվում այդ գալերիան հիմնականում։ Հետաքրքրվողներ կան, կա, ինձ թվում է դաժե ավելի շատերի մոտ վերադարձ կեղմի դեպի աբստրակցիան, անձամբ ես որոշակի շրջաններ անցել եմ, ասենք է դանցում այն եմ, հիմա համարում եմ, չգիտեմ ինչ ստացվի, ոչ թե ինչ-որտեղ փնովում եմ պոպարտ այլ, ինչ-որ մի շրջան անցել եմ այդ պոպարտի ուղղություններով, շատ կայտակղից է շատ բան, բայց ի վերջո էլի որ համոզում եմ, իմ արվեստի մեջ ընդհանրացումն է շատ, ասենք կարևոր տեղ խաղում, այդ գալիս է դեպի վերացական չեմ ասում, դեպի լուսավոր արվեստի, ընդհանրանալ լուսով, մի խոսքով որ շատ որ խորանում ենք աբստրակցիան կլասիկա է տարբեր։ Դժբախտ է նա, ով միայն բանականությանն է տրվում։ Առարկայական և ոչ առարկայական նկարչի աշխատանքային մեթոդն ու էներգիան ուղղորդող հիմնական օրենքը բացարձակապես նույնն է։ Աբստրակտ նկարչության ստեղծագործությունները ծնվում են բոլոր արվեստների ընդհանուր ակունքից, ինտուիցիայից։ Բանականությունը բոլոր այդ դեպքերում միևնույն դերն է խաղում։ Այն համագործակցում է անկախ այն բանից, բնությունը ընդօրինակող գործերի մասին է խոսքը, թե ոչ։ Ճալայի կտավներում ինտուիցիան և բանականությունը միահյուսված և միաձուլված են։ Նրա ստեղծագործությունները յուրօրինակ սիմֆոնիա են, որտեղ համահունչ են այդ երկու հզոր տարրերը։ Պարզվում ենք, մաքրվում ենք, մանգանում ենք, կան արվեստագետները, իրանց հետ եմ չեմ, որտեղ էդել է մի մասնագիտություն, ինչ-որ բիզնեսի պես, սա են ուզում, ես կարող եմ ուժով նկարեմ, այդ հնարավորությունն ունեմ, այդ որակը պրոֆեսիոնալի, շուկան պահանջում է սա, ես կարող եմ միշտ այդ շուկան անեմ ու ապրեմ շատ նորմալ, կան իրանցել են համարում արվեստագետներ, ես էդել է պետք, քաղից իրանք էլ իրանք ձևն ունեն այդ մտածողության, ասենք նաբրեն նորմալ, այդ մասնագիտություն ունեն, ինքը պանում է, մտածող արվեստագետը ինքը հապտի որոն է, որոնումների մեջ է, միշտ որոնում բտեղն է, ես չգիտեմ միշտ ասել եմ, այլ եմ ասում, ընդուպ դաժին աշխատանք է, կան չի հետաքրքրում վերջը, որը ինքը իր է, այլ այդ պրոցեսը, աշխատելու պրոցեսը, սա որոման պրոցեսը, սա այս ամբողջը, սա որոման պրոցեսը, դե ինքը ուր է գնում, ինչ է դառնում, այն միատ Թագորի պատմվածքի պես մի բան կա, երեխեն թե բանը գետում ոսկվի է որոնում, հա որոնես, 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 չգիտեմ, բայց է գետից դուրս է լավ, բան ոտքերը ոսկոտվել էին արդեն իրա, հա հենց տեղը, տեղ կա արվեստած գետ չգիտե ինքը, ոսկոտվում է, դե իշկանով է, զդվի կմակրվի։ Աբստրակտ նկարչությունը թողնում է բնության կեղևը, ոչ թե նրա օրենքները։ Արվեստը մեծ կարող է լինել միայն այն ժամանակ, երբ ուղղակի օրենք կապված է տիեզերական օրենքների հետ և ենթակա է դրանց։
Այդ օրենքները անգիտակցաբար զգում ես, երբ բնությանը ոչ թե արտաքուստ ես մոտենում, այլ ներքուստ։ Պետք է ոչ միայն կարողանալ տեսնել բնությունը, այլև վերապրել։ Այս միտքը բառացիորեն համապատասխանում է ճալայի նկարչությանը։ Նրա նկարները դիտողին տանում են եթերային մի աշխարհ։ Այդ երկիր տանող ճանապարհները շատ են, բայց դրանցից ոչ մեկը չի տանում փակուղի, քանզի միայն ոգուց երեսթեքողն է հայտնվում փակուղիներում, իսկ այն, ինչ ոգուց է ծնվում և ծառայում նրան, բացում է բոլոր փակուղիները և տանում ազատության։